Հոլոքոստի զոհերի սարսափազդու թվաքանակը, նրանց տանջանքների ամբողջ անմարդկայնության դրսևորումը տպավորիչ նկարագրում է հենց հոլոքոստ բառը, որն առաջացել է հունարեն հոլո, ամբողջը, բոլորը և քոստոս, վառված, այրված բառերից։ Այդ զանգվածային սպանդի դրդապատճառը նացիստների այլասերված ռասիստական գաղափարախոսությունն է։ Նրանք ձգտում էին առանց բացառության հայտնաբերել և սպանել բոլոր հրեաներին և բոլոր այն մարդկանց, ում համարում էին ցածր ռասայի ներկայացուցիչներ։ Հոլոքոստը ըստ պաշտոնական տվյալների, որ Նյուրնբերգի դատավարությունում օրինակ ներկայացվել, տարել է 6 միլիոն մարդու կյանք, կան նաև այլ տվյալներ, որ եղել է 4 միլիոն, կա տվյալներ, որ եղել է 7 միլիոն, դա համաշխարհային հրեության 60%-ն է։ 20-րդ դարի սկզբին աշխարհում ապրում էր 11 միլիոն հրեա, որոնց գերակշիռ մասը ապրում էր արևելյան և կենտրոնական Եվրոպայում, ամենամեծ հրեական համայնքը գտնվում էր Լեհաստանում, հետո Ուկրաինա, Բելառուս, ինչպես նաև Գերմանիա, բայց ինչպես գերմանացին, չէ, ինչպես Գյոթեի երկրում դա տեղի ունեցավ, ինչպես կարող է Կանտի փիլիսոփայություն ուսումնասիրող գերմանացին դառնալ հոլոքոստ իրականացնող ազգ։ Իմիջիալոց ասեմ, որ դա ազգն է կատարել, հոլոքոստի մեջ ընդգրկված է ոչ միայն նացիստական վերնախավը, որը ծրագրեցի եւ որը հենց հրամայեց դա կատարել, այլ գերմանական այն բոլոր պաշտոնյաները, զինվորականները, աշխատակիցները, որոնք կազմակերպում էին գնդակահարություններ, համակենտրոնացման ճամփարներ, հավաքագրում էին հրեաներին եւ այլոց եւ կատարում էին այդ ցեղասպանությունը, մեթոդաբար կատարում էին այդ ցեղասպանությունը։ Հունվարի 27-ը Միավորված ազգերի կազմակերպության 2005 թվականի որոշման համաձայն նշվում է որպես Հոլոքոստի զոհերի հիշատակի միջազգային օր։ Այդ օրը խորհրդային զորքերը ազատագրել են Աուշվից-Բիրքենաու համակենտրոնացման ճամբարի կալանավորներին։ 2005 թվականին նշվում էր Օսվենցիմի կալանավորների ազատագրման 60-ամյակը։ Ըստ տարբեր տվյալների, Օսվենցիմում զոհվել է 1,5-ից 2 միլիոն մարդ, որից մոտ 1 միլիոնը հրեաներ էին։ Ինչպես հիմա ենք, չէ, մենք ասում 21-րդ դարում դա ինչ-որ մի դեպք է տեղի ունենում, ասում ենք ինչ սարսափելի է, որ դա եղավ 21-րդ դարում, նույնպես է օրինակ 20-րդ դարում նույնն էին ասում, համարելով լուսավորյալ դար, ինչպես կարող է 20-րդ դարի եվրոպացին օրինակ դառնալ ցեղասպան, չէ։ Հակասեմականությունը Գերմանիայում անընդհատ աճ էր գրանցում, ասեմ, որ Հիտլերը եւ նրա կուսակցությունը ուղղակի օգտվեցին դրանից, ոչ թե իրենք հնարեցին հրեական հարցի շուրջ համախմբել, հրեական հարցի շուրջ ինչ-որ խնդիրներ լուծել, ինչ-որ բաներ քողարկել նաև։ Եթե խնդիր է լինում գտնել մեղավորին, մարդիկ հազվադեպ են ցույց տալիս իրենց վրա եւ հիմնականում ցույց են տալիս ուրիշին։ Եվ հրեան շատ հաճախ եղել այդ ուրիշը, ում վրա ցույց են տվել, որովհետեւ կրկնում եմ, նա տարբեր է եւ նա մեզանից չէ, նա օտար է։ Միավորված ազգերի կազմակերպության ընդունած բանաձևը դատապարտել է Հոլոքոստի ժխտումը եւ կոչ արել բոլոր երկրներին հարգել աղետի զոհերի հիշատակը։ Հրեաների նկատմամբ կատարված այդ արհավիրքը իսկույն եւ ետ ստացավ իրավական ճանաչում։ Գերմանիան, որ ջախջախվեց պատերազմում եւ սեփական նախաձեռնությամբ եւ իհարկե նաեւ այն պատճառով, որ նա պարտված երկիր է, արևմտյան Գերմանիանի նկատի ունեմ, հրեաների հետ գնաց ներողության այսպես եւ հատուցման ճանապարհով ներձեցավ 52 թվականին կնքվեց պայմանագիր Ֆեդերատիվ Հանրապետության Գերմանիայի եւ Իսրայելի միջև, որտեղ Գերմանիան պարտավորվեց վճարումներ կատարել, ռեպարացիաներ կատարել իր արարքների համար, ինչպես նաեւ կա ցեղասպանված եւ տեղահանված հրեաների գույքը վերադարձնելու խնդիր, որը նույնպես Գերմանիան էլի համաձայնեց լուծել։ Այն, որ բուն Գերմանիայում, եվրոպական մյուս երկրներում կատարվում է աշխատանք, սկսած օրենսդրական մինչև մշակութային, որ մարդկանց մեջ արմատավորվի հանդուրժողականությունը, որ Հոլոքոստը հիշվի որպես շատ սարսափելի վատ օրինակ եւ մեծ սխալ, որ իրականացվել է, դա իրոք փաստ է եւ այդ ուղղությամբ աշխատանքներ կատարվում են։
նույն Ֆրանսիայում, նույն Շվեյցարիայում օրինակ բուն հոլոկոստի ժխտումը քրեապես հետապնդում է։ Եվ ցանկացած ոք ով էր որ լինի, նույնիսկ ամենահայտնի մարդը, եթե նույնիսկ ինչ-որ ակնարկ է կատարում, որ հոլոկոստը չի եղել, կամ որ կասկածի տակ է դնում, որ Գերմանիան կամ ֆնացիստները պատասխանատու չեն ինչ-որ բաների համար, նրան իսկույն արձագանքը լինում է խիստ եւ նա իսկույն պատժվում է բոլոր առումներով։ Հոլոկոստի մասին ՄԱԿ-ի նախկին քարտուղար Քոֆի Անանի խոսքերը բավականին ազդեցիկ են, որոնք թվում է, որ պետք է տարածվեն ցեղասպանական բոլոր դրսևորումների դեպքում։ Մենք չպետք է անտարբեր անցնենք հակասեմականության դեպքերի վերածնության կողքով ու պետք է պատրաստ լինենք պայքարել դրա դրսևորման նոր ձևերի դեմ։ Այդ պարտականությունը մենք ստանձնում ենք ոչ միայն հրեա ժողովրդի առջև, այլև ցանկացած ազգի, որին սպառնում է կամ կարող է սպառնալ նման ճակատագիր։ Մենք չպետք է աչք փակենք ատելության եւ խտրականության գաղափարախոսության հանդեպ, որտեղ էլ որ դրանք դրսևորվեն։ Հայաստանը որպես ՄԱԿ անդամ նույնպես ընդունել է հունվարի 27-ը որպես հոլոկոստի զոհերի հիշատակի օր։ 2006 թվականի հոկտեմբերի 27-ին Երևանի Օղակաձև զբոսայգում, Տերյան եւ Մոսկովյան փողոցների հատման վայրում տեղադրվել է հոլոկոստի եւ ցեղասպանության զոհերի հուշարձանը։ Հուշարձանի անավարտ գլխամասը խորհրդանշում է ընդհատված, կործանված կյանքերի գաղափարը։ Ստեղծագործության կենտրոնում բրոնզե մոմ է տեղադրված, որը երեկոյան ժամերին կլուսավորի հուշարձանը ու կհիշեցնի մարդկանց, որ ոչ հոլոկոստը, ոչ եղեռնը ապագայում չպետք է կրկնվեն։